Ողջույն սիրելիներս, բացում եմ նոր տեսանյութ։ Մեկը երեկ եմ տեղադրել, այսօր արդեն բացում եմ նոր տեսանյութ։ Տանը չէի, գնացել էի Երևան Մոլ, մի փոքրիկ առևտուր եմ արել Carrefour-ից, եւ Վահանը առավոտյան մաքուր տուն էր գնացել, այնտեղ էլ տնտեսական գնումներ է արել։ Անպայման հիմա ձեզ հետ կկիսվեմ։ Հիմա առաջինը կիսվում եմ ձկնեղենով, ինչ որ գնել ենք, որպեսզի արագ Վահանը տեղավորի սառնարան։ Այսպիսի ծովախեց գետիններ եմ գնել, հələ տեսեք մեծությունը։ Խենթանալու բան, ես շատ եմ Վահան ասում, ես չեմ սիրում այս ուտելու, ասում հա դու գնի, ես կուտեմ։ Եվ իսկապես ես շատ եմ սիրում եւ ինձ համար միևնույն է ինչ ծովամթերք, ես ծովամթերք սիրում եմ։ Ահա, սա ծովախեց գետին, սա սաղմոնի գլուխ, թարմ, սառեցրած չէ, տեսեք, ինքը թարմ սաղմոնի գլուխ է։ Ես սրա հախից վաղը առավոտյան եւ երեկոյան կգամ։ Ես ձուկ շատ եմ սիրում։ Սիրելիներս, այո, դիաբետի համար, քանի հիշել եմ, ասեմ, խաղող չի կարելի, այո, խաղող, նարինջ, ովքեր որ դիաբետ ունեն։ Ես չունեմ դիաբետ, բայց խաղող չեմ ուտում։ Ինձ նաև արգելված է ուտել գազար եւ բազուկ, քանի որ ինքը գլյուկոզա է պարունակում։ Ահա։ Հետո գնել ենք այսպիսի նաչոսներ, մեկը Տեխասի բարբեքյու խորոված, մեկը տորտիա չիպս, մյուսը կարող ես տեղավորել Վահան ջան, մյուսը հալապենյո, հալապենյոյի համով։ Ահա, սա առանց գլյուտեն է, սա էլ է առանց գլյուտեն, սա չգիտեմ, սա չգիտեմ, ճիշտն ասած, ահա, այս սրա հետ է էլ, դա չգիտեմ։ Ահա, այնտեղ էլ մի հատ պոմելո ունեմ, այդ երեկ էր Վահանը ինձ համար գնել, ահա, գնել եմ Carrefour-ից շաքարի փոշի, այնուհետև գնել եմ իմիջիայլոց մազի ներկը, տեսեք, թե ինչ խալտուրա են արել, սիրելիներս, մազի ներկը դրված էր 1590 դրամ, ես Վահանի հետ նայեցի, այսինքն Վահանը կողքս էր, ասի Վահան, մազի ներկ վերցնեմ, այսօր ինքը ինձ մի հատ վերցրել էր, բայց որ տեսա գինը զեղչվածի գնի է արդեն առանց զեղչվելու, ինքը զեղչով էր այդ գնով գնել, իսկ սա առանց զեղչի էր, ասացի Վահան, ուզում եմ վերցնեմ մազի ներկ, ասաց վերցրու, 1590 դրամ էր, 1600 դրամ, սիրելիներս։ Եկել ենք տուն, նայում ենք կտրոնի վրա, Վահան, ինչքան էին գրել։ 3000 դրամ, 2990, չէ՞։ Հա, ահա։ Իսկ մեզանից առաջ մի հատ երեխա փոքրիկ ջուրը վերցրել էր, մայրը չէր տեսել, դուք տեսնեիք, թե ինչ պատմություն արեցին։ Ուղղակի հիմա նորից տաքսուն գումար տալ, այստեղից Զեյթունից հասնել Երևան Մոլ, պատկերացնում եք, չէ՞, թե չէ, հարցը դա չի։ Հարցը այն է, որ իրանք այդ խեղճ կնոջը, երիտասարդ էլ կին էր, խայտառակ արեցին այդ մի փոքրիկ շիշ ջրի համար, բայց իրենք ու մի հատ էլ ասում են անհարմար է, ամոթել է։ Հիմա ամոթը ձեզ, համարյա 2000 դրամ մեջը ավել եք ուտում։ Այստեղ գնել եմ ռազրեխլիցել, այս փխրեցուցիչ խմորեղենի համար։ Ճիշտն ասած, կակաո ունեի, բայց տեսա, որ լավ կակաո է, մտածեցի վերցնեմ, թող լինի տանը, ես սիրում եմ, չգիտեմ, պահեստավորել էլի։ Ահա, սա կակաո, հետո գնել եմ հացթուխի այս խմորիչը, մի անգամ պիցցա եմ պատրաստելու, անպայման կկիսվեմ իմ խմորով։ Վահան ասում է, էլ չեմ հիշում, ասում եմ, Վահան, 20 տարի առաջ, երբ մենք դեռ ամուսնացած չէինք, մենք հանդիպում էինք, ասում եմ, չես հիշում, չէ, ծնվել էիր։ Հա, ասում է բանը, չեմ հիշում, 20 տարի առաջ, ասի լավ, մոտ օրերս անպայման մի հատ իմ պիցցայից կսարքեմ, կվերհիշես։ Հետո ինձ համար այսպիսի հյութ եմ գնել, ինչի, որովհետև մեջը գուավա կար և passion fruit կա մեջը, դրա համար եմ գնել, ես գուավա շատ եմ սիրում։ Հետո զեղչվել էին այս սալսաները, մեկը spicy է, կծու, մյուսը medium է գրված վրան։ հա, չէ, վայ, medium-ից չես վերցրել, երկուսն էլ, հա, սալսա է վերցրել, spicy է վերցրել Վահանը, լավ, հետո սա, ուրեմն, զուգարանակոնքը լվանալու համար է, շատ լավն է, ժողովուրդ ջան, մի 5 րոպե թողնում եք, այդ ժանգ, ինչ որ կա, ջրից ոնց էլ չլինի, ինքը հետքեր մնում է, որքան էլ որ մաքրում ես խոզանակով եւ այլն, բայց սա շատ լավ մաքրում է, ես շատ գոհ եմ։ Չնայած որ Վահանը մի հատ տնտեսական արդեն արել էր։ Հետո գնել եմ լեչո։ Ուրա, այս, ահա, լեչոն, ժողովուրդ ջան, տեսեք ինչ լավ լեչո է։ Այս լեչոն զեղչվել էր 490 դրամ։ 3 հատ վերցրել եմ, որովհետև մենք շատ ենք օգտագործում։ Ես սիրում եմ լեչո։ Եվ գնել եմ խավիար, Homeland-ի սմբուկի խավիար։ Այսպես։ Հետո Վահանս իր համար կազմակերպում է beer party, ինչ են ասում, գարեջրի փառատոն։ Ահա, սրանից է գնել, սա իտալական է, Վահան, այս, հա, այս Grimbergen։ Չէ, ինձ թվում է գերմանական է, անունը գերմանական է։ Ահա։ Սրանից է գնել, քանի հատ ես գնել, 4 հատ, հա, 4 հատ էս գարեջրից է գնել, ժողովուրդ ջան։ 2, 3, 4, հետո 2 հատ էլ այսպիսի գարեջուր է գնել, սա ինչ էր, Holsten է, բայց ոնց որ թե դրսի է։ Ահա։ 2 հատ էլ այսպիսի գարեջուր է գնել, էլ ինչ կար, Վահան։ Ահա, այս Carrefour-ից վերջացրինք, հիմա մյուսները բերեմ, ձեզ հետ կիսվեմ։ Ուրեմն այս ամենին Վահանը ասեց, որ վճարել է 20,000 դրամ։ Հիմա անցնում եմ տնտեսականներին, ես նստեցի, որովհետև բավական հոգնել էի, ժողովուրդ ջան, շատ երկար այսօր վազվզեցի։ Վահանը ուրեմն գնել է տնտեսականներից, դավ է գնել, Վահան, սա ինչ է, մարմնի, հա, body wash, խնդրեմ, մարմինը լվանալու գել։ Սա այսպես։ Հետո գնել է Dove-ի շամպունը։ Վահանը Dove շատ-շատ է սիրում, նա խնդրում է Dove-ը, կլինի շամպուն, կլինի մարմնի գել, ձեռքի օճառ, հեղուկ, հեղուկ օճառ ենք հիմնականում Dove-ի գնում։ Հետո այսպիսի, այո, հեղուկ օճառ է գնել, ահա, Dove-ի 2 հատ, Հետո գնել է AOS-ի, սա շատ լավն է, այս էկոները AOS-ի շատ-շատ լավն են, ահա, սա ինչ որ մրգային է։ Ես սրանից ունեցել եմ, շատ-շատ լավն է, այսպես։ Հետո այստեղ Էրիկի համար գնել է Pierre Cardin-ի դեմքը լվանալու, փրփուր է ինքը։ Ահա։ Դեմքը լվանալու փրփուր է, սա էլ, սա ինչ է, Վահան։ Հա, սա էլ էլի shower gel, էլի ցնցուղի գել, լոգանքի գել է, էլի Pierre Cardin-ի, հա։ Էլ ինչ կա, հա, և իմ Savex-ի պատիճները էլի պահեստային ենք գնել, ունեի, դեռ չի վերջացել, բայց պահեստային գնել եմ։ Ահա, ունիվերսալը, սև ու սպիտակ հագուստների համար, սիրելիներս։ Ահա, և այս ամենին վճարել է, հա, էլի կա, վայ, հələ բեր, վայ, էս էլի կա, ճիշտ է։ Ուրեմն նորից գնել է իմ մազի ներկը։ Այսօր մաքուր տանը 20% զեղչ էր ամբողջ ապրանքների համար։ Ամեն ամսվա վերջ մաքուր տունը զեղչ է անում։ Դուք միշտ ինձ հարցնում եք, ինչով ես մազերդ ներկում, էլի եմ նորից կրկնում եմ, 8-ի 12-ը խառնում եմ այս իմ Syoss-ի հետ, 10-ի 55-ը։ Սա կեսն եմ անում, Syoss-ը կեսն եմ անում, իսկ L'Oréal-ը անում եմ ամբողջը, եւ խառնում եմ սրա օքսին, որտեւ սա 12% անոց է, այստեղ չի գրում թե քանի տոկոս է, կարծեմ 6 է թե 9 է, չգիտեմ։ Սա 12% անոց է եւ էլի մի փոքր ավելացնում եմ, առանձին գնում եմ 12% անոց օքսի։ Երկու հատ սիոսի ներկ, այսպես, հետո էլի երկու հատ ուրեմն պալմոլիվ հեղուկ օճառ, նուռ, նռան համով եւ նարինջի համով, այսպես, հետո էլի զուգարանակոնքը լվանալու համար դամեստես, այսպես, դնել է թևատակի այս անտիպեսպերանտ հոտազերծիչ Ռիքսոնայի եւ ուրեմն սա էլ իր եւ էրիկի համար, կամ իր կամ էրիկի համար, էլի։ Իրենցը առանձին է լինում։ Եւ այսպիսի մի հատ Ջոնսոնի օճառ նուռով եւ այս ամենին վճարել է, ինչպես ինքը ինձ այսօր ասաց, 16,000 դրամ։ Հիմա գտնեմ, չեմ գտնում, ժողովուրդ ջան, էս ինչ հետաքրքիր կտրոն է։ Չեմ կարողանում գտնեմ։ Լավ, Վահանին պիտի ասեմ, սա է, հա, չէ, սա չի։ Չէ, սա չի։ Այս 21,000, սա Carrefour-ն է։ Սա Carrefour-ն է 21,000, բայց ես մեկը չգիտեմ։ Մի խոսքով, Վահանը ինձ ասաց 16,000 եմ վճարել։ Այսպես անուշիկներ, սա էլ այսօրվա մեր ողջ գնումները, այստեղ ձեզ ասում եմ առայժմ, սիրում եմ բոլորիդ, գրկում եմ, համբուրում եմ, լիքը, լիքը, լիքը ձեզ լավ օր, մինչ հաջորդ հատված։ Սիրելիներս, ողջույն, մեզ մոտ նոր օր է, երեկվա փորձություններից հետո ինչ է եղել, բազեն տարել է մեր երկու ծիտիկներին, մեր նոր ծնված երկու ձագուկներին, երեկ մի բազե ընկել էր մայր աղունիկի հետևից, նույնիսկ այնպես խփեց, որ աղունիկը հարվածեց մեր ապակուն, խոհանոցի դռան ապակուն, իսկ բազեն նստել էր պատուհանագոգին դրսից ու ինձ էր նայում։ Պարզվեց, որ արդեն տարել է, առավոտյան էլ է նման դեպք եղել, էրիկս էր տեսել։ Մի խոսքով տխուր էի, հետո Վահանը զանգեց, ասեց Թեմուից ծանրոց ունենք, իջա բերեցի, տեսեք, նույնիսկ չեմ էլ բացել, մոտավորապես գիտեմ ինչ է, հիմա միասին բացենք, տեսնենք սա ինչ է։ Ես կասկածում եմ մոտավորապես, գիտեք, ինքը փափուկ է, մեծ ու փափուկ է, եկեք ես բացեմ, որպեսզի ոչ մի բան մեջը չկտրեմ, հա, ու ձեզ հետ կիսվեմ։ Ահա, ուրեմն սա անկողին է, ինչ են ասում, ներքնակի համար, ներքնակի պաշտպանիչ շերտ, ասում ենք նամատրասնիկ, չէ՞, ռուսերեն նամատրասնիկ է, հայերեն ներքնակը պաշտպանող շերտը, այ, ինձ թվաց բացել եմ, տեսնում եք, այսպես է լինում, ահա։ Դրա համար սիրում եմ նախապես բացել, որպեսզի նաև պրոտեկտոր են ասում սրան, ինքը այսպիսի, վայ, էս տուպրակը, ինքը ռեզինով, տեսեք, ասեմ, որակը շատ լավն է։ Շատ լավ որակ ունի։ Ժողովուրդ ջան, երբ ինձ հարցնում եք Թեմուից արտիկուլ, Թեմուն արտիկուլ չունի, նման բաները Վահանն է պատվիրում, հա, այստեղ նույնիսկ բարձի երեսներ էլ ինքը ունի, տեսեք, երկու հատ բարձի երես, Էս ինչ մեծ են, հա, թե, բայց չէ, չէ, փոքր են, չէ։ Սա 50-ը 70-ի է, բարձի երեսները։ Էս ինչ բարձի երեսներ են, ժողովուրդ ջան։ չափերը, ով կարող է ասել, բայց միայն սա չէր։ Էլի ունենք, էլի ստացվեց, unboxing ենք անում։ Չէ, գրված չի չափերը, ճիշտն ասած չափսը գրված չի, ես չեմ կարող ասել, բայց երկար բարձի երեսներ են, տեսեք, այսպես դնեմ, տեսեք, թե ինչ երկար բարձի երես է։ Շատ գեղեցիկ է, ես ծաղկային եմ շատ սիրում, ես սպիտակը շատ չեմ սիրում, սպիտակը հյուրանոցային է ինձ համար, իմ ճաշակով։ Մեկը գուցե տարիներ հետո ինձ էլ դուր գա սպիտակը, չեմ կարող ասել, էլի, այնպես չի, որ ես չեմ օգտագործի, կօգտագործեմ, բայց ես շատ եմ սիրում գույներ, ծաղիկներ, ինձ դա մի տեսակ տրամադրող է, ինչևիցե, այսպես սա, այսպես, ուրեմն ինքը ռեզինով ներքնակին է հագնում, արդեն գիտեք, ես վստահ եմ, որ դուք էլ ունեք։ Ես պատվիրել էի մի ժամանակ Wildberries-ից, ինքը գույնը բեժ էր, դե լվանալու ընթացքում նաև օգտագործելու, հատկապես ամառը քրտնում եմ, քրտինքից ինքը բան է լինում, փչանում է։ Սա կարծեմ գորգ է, եթե չեմ սխալվում, Վահանի հետ ենք մենք ընտրել, պատվիրել, ինձ էլ է հարցրել։ Հիմա բացեմ։ Չէ, անուշիկներս, սա գորգը չի, սա իմ շատ սպասված բարձի երեսներն են ամառային։ Իհարկե, էս մեկը մի քիչ սրտովս չի, որովհետև իմ տան հետ մի տեսակ չի գնում։ Սա էլ ոչինչ, վատը չեն, վատը չեն, կարծեմ էլի է Վահանը պատվիրել, սա շատ դուրս եկավ և սա։ Սա էլ վատը չի, ուղղակի իմ տան մեջ չկա այսպիսի գույներ, էս ոնց է եղել, երևի, չգիտեմ ոնց է եղել, որ սա ենք ընտրել, չեմ կարող ասել, բայց դե լավ, բայց վատ չի, ասեմ, վատ չի, որ դնենք աչքներս կսովորի, դե իհարկե բոլորը այստեղ չեմ անի, հա, էլի մեկու մեջ կանեմ, բեժի հետ կարծում եմ ինքը գեղեցիկ կլինի։ Իմ այս հին բարձի երեսները, հիշում եք, իրենք բեժ գույն էին, դրանք կապույտները կփոխեմ, բեժերը, և իհարկե այս ձմեռային գոբելենները արդեն կպահեմ։ Ահա, կարծեմ էլի է պատվիրել։ Ահա, սա էլ էսպես։ Անկեղծ ասած, ես չգիտեմ իրենց արտիկուլները, էլի, ինձ չասեք գրի Սեդա ջան, որտեվ չգիտեմ որն է արտիկուլը, որը արտիկուլ չի, ես Թեմուով չեմ զբաղվում։ Թեմուով զբաղվում է Վահանը, չգիտեմ, ինքը գիտի դա թե չէ, մենք նայում ենք, բերում է։ Հա, գորգը սա է, ահա, սա էլ գորգս։ Ախր գիտեմ, որ գորգ էլ ունեմ։ Ահա, սա էլ այսպիսի ամառային գորգ տան ներսից, արդեն ոչ թե դրսից, այլ տան ներսից գցելու համար, հենց դռան առջևում, որպեսզի ուրախ դիմավորենք, շատ լավն է, ինքը փափուկ թավիշ է, ինքը թավշա որակ ունի, չգիտեմ կերևա որակը թե չէ, բարձի երեսներն էլ ասեմ, իրենք սինթետիկ են, մի փոքր խավ ունի իր վրա, մի փոքր թավիշ ունի, բայց բամբակ չի, մի խոսքով ոչ էլ գոբելեն է։ Ահա, սա էլ այսպիսի գորգ, տակը այսպես, որ ինքը չսայթաքի, այսպես, սա այսպես, տեսնենք էլ ինչ կա այստեղ, ևս մի, հա, սա էլ էրիկինն է, սա էլ էրիկի պրոտեկտորն է, մահճակալի, ինչ են ասում, այդ ներքնակի պաշտպանիչը, նա մատրասնիկ։ Ահա, սա էլ էրիկինն է, ինքը մի փոքր մոխրագույնություն ունի մեջը, բեժը մոխրագույնով, էլի ռեզինով, տեսեք, էլի ռեզինով։ Այսպես։ Որոնումների ժամանակ ինչ որ նայում ենք, հետո դա բերում է, բայց ես էլի բաներ եմ պատվիրել։ Մենք էլի բաներ ենք պատվիրել, դրանք չեն եկել։ Ես ինձ բլուզ էի պատվիրել, դա դեռ չի եկել, լավ։ Հələ կտեսնեմ երբ կգա։ Այսպես։ Վերջ անուշիկները, սա էլ մեր Թեմուի պատվերները, անբոքսինգները։ Ասեմ, որակները շատ լավն են։ Որակները վատը չեն, օգտագործելու ընթացքում արդեն կհասկանանք ինչպիսին են։ Այսպես վատը չեն, վիզուալ էլ իրենք վատը չեն, նայում եմ, հա, դե մնացածը արդեն օգտագործելու ընթացքում, ահա, այսքանն էր։ Սպասենք մյուսներին։ Հիմա տունը պետք է մաքրեմ, ընդհանուր, հետո բարձի երեսները կփոխեմ։ Մի հատ լվանամ այս շորերը, բազմոցի շորը լվանամ, մի խոսքով մաքրություն է պետք մի հատ գարնանային ու անպայման կփոխեմ, ձեզ հետ կկիսվեմ։ Այստեղ ասում եմ առայժմ, համբուրում գրկում եմ բոլորիդ, հա, գեղեցիկ տեսարան, լավ գոնե պահեմ, գոնե մի գեղեցիկ տեսարան լինի։ Հա, այսպես թող ծաղիկներ լինեն։ Ահա, գրկում, համբուրում եմ այսքան գեղեցիկ լիքը ծաղիկներ ձեզ համար, այս ինձ մի հատ մեծ զամբյուղ ծաղիկներ ձեզ համար, սիրելիներս։ Ահա, դե ինձ բոլորիդ լավ օր։ Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք։ Ես լավ եմ, հուսամ, որ դուք էլ եք լավ։ Եղանակը մի քիչ մռայլ է, տրամադրող չէ, բայց ունեմ շատ տրամադրող նորություն բոլորիդ համար։ Նորից ունենք unboxing, այսինքն փաթեթ ունենք Թեմուից, Վահանը այսպես լիքը փաթեթներ էր պատվիրել։ Ես Թեմուի հետ կապ չունեմ, սիրելիներս, ոչ էլ Wildberries-ի։ Wildberries-ում ես ապրանքը ընտրում եմ, ուղարկում եմ Վահանին։ Արտիկուլ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, քանի որ ես քարտ չունեմ, չեմ աշխատում եւ չունեմ քարտ, դրա համար էլ ես չեմ կարողանում ոչ Թեմուից, ոչ Wildberries-ից ինքս գնումներ կատարել։ Գնումները կատարում է Վահանը, մենք ընտրում ենք միասին բնականաբար, առանց իրար հետ ընտրելու, իհարկե կապված իր, ասենք դպրոցի փորձերի եւ այլն ինչ որ դետալներ են պետք, դա ինքն է ընտրում գնում, բայց տան համար կենցաղային եւ այլն, անձնական, ասենք թե հագուստ է եւ այլն եւ այլն, մենք ընտրում ենք միասին։ Դրա համար ես ինչքան որ ես գիտեմ, Թեմուն չունի արտիկուլ, որքան որ ես գիտեմ, Թեմուն չունի արտիկուլ, սիրելիներս։ Դե ինչ, հիմա տեղավորում եմ հեռախոսը, բավական մեծ է, կարծում եմ այստեղ մի քանի, ուրեմն դրել եմ աթոռին, տեսեք, այստեղ ինքը մի քանի արկղ է, մի քանի ինչ որ երևի թե փաթեթներ են, պատվերներ մի քանի անգամվա, դրել եմ տակը պոլիէթիլենային ծածկոց, որպեսզի չկեղտոտվի աթոռս նաև։ Ահա, դե ինչ, անցնենք առաջ, երկար չեմ խոսում։ Վերջ, սիրելիներս, հիմա թեքեցի հեռախոսը, հիմա բացենք, տեսնենք որ ապրանքն է։ Անկեղծ ասած չեմ էլ հիշում, թե ինչ ապրանքներ են եկել, որը չի եկել, ինչ էինք պատվիրել ավելի ճիշտ։ Այստեղ թուղթեր եմ տեսնում արդեն։ Հիմա Վահանն էլ է ինձ հետ, որտեղ ինքն էլ է ուզում մասնակից լինել։ Ուրեմն, առաջին տուփը բացում ենք, սա օդի, ինչ է, այս ինչ մուճուր է, Վահան։ Հա, այս Էրիկի սենյակի համար ես վերցրել։ Հա, սա օդը մաքրող սարք է։ Խոնավեցնող, հա, օդը խոնավեցնող, քանի որ Էրիկի սենյակում պատուհան չկա, գիտեք արդեն, մենք այնտեղ այսպիսի բաներ ենք դնում, որտեղ մեզ չի թույլատրվում պատուհան կամ օդափոխիչ բացել։ Ահա, օ, այստեղ ունենք այսպիսի արդուկ գոլորշիով։ Ահա, սիրելիներս։ Հա, մենք սա պատվիրել էինք, տեսնում եք, չեմ հիշում։ Հա, դու ես պատվիրել։ Վայ, Վահանս է ինձ համար պատվիրել։ Այո, ապրիլի 7-ի կապակցությամբ։ Տեսնեմ։ Այսպես ինչ լավ է, որ տեղադրում եմ ու շատ հեշտությամբ կարողանում եմ, կարող ես հատակին դնես, Վահան ջան։ Ահա, այսպիսի ուրեմն արդուկ հիմա հանեմ գոլորշիով։ Սա ինձ շատ պետք էր, հագուստները արագ արդուկելու համար, տեսեք, ջրի տեղով, որը դուրս է գալիս, նոր հանեցի, մի խոսքով նոր տեղավորեցի։ Այսպես սա իր հետ ունի այսպիսի գլխիկ, չգիտեմ սա ինչի համար է, կնայեմ, կասեմ, եւ սա ջուրը լցնելու տարը։ Սա այսպես, վստահ եմ, որ կաշխատի։ Ահա, այստեղ մեկ ուրիշ տիպ եմ էլի տեսնում։ Ահա, օ, սա գիտեք ինչ է, սա Վահանն է պատվիրել, ինձ ասեց, բայց ինքը սա ինձ հետ չի ընտրել, միասին չենք ընտրել, սա կարտոֆիլը կտրելու սարք է։ Քանի որ մերոնք շատ են սիրում կարտոֆիլ, սիրում են, որ հավասար լինի կարտոֆիլը, կամ էլ իմ գործը հեշտացնելու համար, հա, Վահան ջան։ Այստեղ մեկ դանակ է, հա, չէ, երկու կարծես թե, երկու դանակ ունի, ահա, այսպես, դանակները սրանք են, նայի դու, հիմա սա էլ բացեմ, կարծում եմ այսպես ձեզ էլ է, չէ, հարմար դիտելու համար, ահա, այսպիսի, ո, Վահան, սա, հա, գազարի համար է, դրա վրա նոր կա էլի, հա, այստեղ տեսեք մի րոպե, տեսեք, ահա, սա մի քիչ խոշոր է, կարտոֆիլի համար է, բա ոնց անեմ, ահա, այսպես, սա մի քիչ ավելի խոշոր է, սա գազարի, երևի կորեական, հա, գազարի բան, չէ, սովորական, հա, սա աղցանի համար մի քիչ նեղ փոքրիկ կլինի, մայրաքաղաքային, բայց վատ չի, շատ լավ է, շատ գոհ ենք, ահա, սա այսպես, էն ինչ գցեցի, Վահան ջան, հա, ոտքերը, ահա, անցանք առաջ, տեսնենք էլ ինչ կա, մի հատ էլ տուփ կա, սա էլ բացենք, ահա, ես սրան էի սպասում, ես սրան էի սպասում, սիրելիներս, սա էլեկտրական գազօջախ, ուրեմն, տեսեք, գազօջախը մաքրելու, ինքը այսպիսի, տեսեք, մի քանի գլխիկներ ունի, այսպես, ահա, այստեղ մաքրող ինչ-որ այսպիսի գլխիկ ունի էլի, ինքը մարտկոցով է, լիցքավորվում է, ահա, սա այսպես, սա այդ ծորակի, լոգարանի, չէ, գազօջախի համար մաքրելու, օ, տեսեք, աշխատում է, ահա, շատ լավ է, շատ, ահա, ես շատ գոհ եմ, Magic Brush, այդպես է կոչվում, կախարդական brush-ը խոզանակն է, չէ՞։ Brush-ը խոզանակն է, որքանով որ իմ անգլերենը ինձ թույլ է տալիս թարգմանել կամ հասկանալ բառը։ Այսպես, սա այսպես, հետո տեսնենք էլ ինչ կա։ Տուփ, մեկ, ահա, այստեղ էլի տուփ եմ տեսնում։ Օ, սա ինչ է, Վահան ջան։ Այսպիսի պատվեր ունի Վահանը, սա ատամների համար է, չէ՞։ Հա։ Հա, ջրով ատամները լվանալու համար, մաքրելու։ Հա, Էրիկի համար ենք հիմնականում նման բաները գնում, քանի որ ինքը կրում է բրեկետներ, գիտեք։ Ահա։ Մի հատ մենք գնել էինք։ Հա։ Հա, սա նվեր է, ախ, սա նվեր է։ Հա, Թեմուի հերթական նվերներից, սիրելիներս։ Սա էլ տեսեք մարտկոցով, ահա, այսպես, սա էլ այսպես, շատ լավ է։ Սրանով կարելի է մենք էլ անենք։ Հա, ինչ որ ոնց Վահան, 6 հատ նվեր ես վերցնում։ Բացում եմ եւ Հա, հա, հա։ Հա, դե դուք արդեն որ պատվիրում եք, իմանաք, այստեղ այսպիսի հոփար է Վահանս պատվիրել։ Տեսնենք սա ինչ հոփար է, սա ինչ գեղեցկություն է։ Տեսնեմ։ Հապա, օ, շատ գեղեցիկ է։ Տեսեք ինչ գեղեցիկ է։ Պայուսակի մեջ կրելու փոքրիկ գեղեցիկ, բայց թարս էի պահել, թարս էի պահել, իմ կողմ էի պահել, այսպես, ահա, մի րոպե, ահա, ես տալիս եմ, Վահանը ինքը ուղղում է, հետո փոքրիկ փաթեթները, այստեղ մի հատ փոքրիկ տուփ եմ տեսնում, բայց տուփեր էլի կան, գիտեք, Սպասեք, ահա։ Մի հատ էլ եմ հարթեցնում։ Սա էլ էսպիսի։ Ուրիշ գույն։ Սա էլ հա ուրիշ գույն է։ Վահան ջան, դու ես բաց, սա ինչ է, չգիտեմ։ Էս երևի Վահանի աշխատանքային, հա, չէ, դետալներ չի։ Ինչ է։ Կրակայրիչ։ Հա, կրակայրիչ։ Ռուստայրիչ։ Հա։ Հոսանքով։ Հա, հոսանքով։ Այն ուրիշ բան է, հա։ Օ, հոսանքով։ Օ, ես ձևը չգիտեմ, չգիտեմ ձևը, չնայած որ Մոսկվայում աշխատել եմ այսպիսի խանութում, որտեղ վաճառվում էր, հիմա Վահանը թող բացի, տեսնենք էս ոնց է լինում, լույսերով է, հա, լույսեր ունի, տեսնենք։ Հա, տեսեք, ինքը սպիրալին ինչ են ասում, այսպես, տաքացնում է։ Մեքենաների մեջ ոնց է, չէ՞, ավտոմեքենաների մեջ է այդպես։ Օ, եւ, օ, տեսեք, եւ արևային բանը, լույս։ Հա, արևային է սա, չէ՞, արևային չի, արևայինի նման էր։ Օ, սոսի սիգնալ էլ ունի վրան, ազդանշան։ Հիմա տեսնենք սա ինչ է, սա սրան մկրատ է պետք, որովհետև սա կարծես թե ականջակալներ է, տեսեք, հա, անլար, լարով։ Ես անկեղծ շատ եմ ուզում ինձ համար անլար, ու ես չեմ կարողանում բացել, դու բաց, որը որ, Հարմար չէ։ հա։ Տեսնեմ։ Հա, սա երևի թե հեռախոսը դնելու համար ստենդ։ Հա, պլանշետ։ Դնելու համար հատուկ, էլի ձևը չեմ հասկանում։ Հա, բացվեց։ Եղունգս էլ կոտրեց։ Մալադեց։ Մալադեց, եղունգս կոտրեց։ Լավ։ Ահա, այսպես, սա ականջակալերը, ահա, խնդրեմ։ Այսպիսի։ Սրանք նվեր են, հա, Վահան, հավանաբար։ Հա, դրանք նվերի, հա, նվերներ են։ Կարծում եմ, սա ինչ է։ Սա հիմա բացենք, տեսնենք սա ինչ է։ Սա ինչ է, Վահան ջան։ Օ, մատիտներ։ Օ, սա մատիտներ են, ժողովուրդ ջան։ Էրիկս նկարել շատ է սիրում եւ ունի նկարների մեծ հավաքածու, ինքը նկարում է մատիտով։ Տևական ժամանակ դադարեցրել էր, հետո Վահանը որ տեսավ այս մատիտները, ասեց՝ արի վերցնեմ, թող նորից սկսի շարունակի նկարել, որտեղ շատ գեղեցիկ է նկարում, ափսոսում ենք, որ այդ շնորհի իր մոտ այսպես մայրամուտ ապրի, էլի, ուզում ենք նորից արևածագ լինի։ Այսպես։ Միջայլոց եղբայրս էլ շատ գեղեցիկ է նկարում, նկարում էր նաև մամաս, սա էլ է հովհար այլ գույնի, Վահան ջան, այն մուգի հետ սա էլ բաց, հա, որ ցույց տամ, Ահա, սա մաքրող, հա, Վահան, այո, սրանք փոշին հավաքող, մաքրող, այսպիսի, տեսեք, մեծ քանակությամբ լաթեր են, ահա, 2, 3, 4, 5, 7, 8, 9, 10 հատ, 10 հատ, այսպես վերևը թավիշ է, ներքևը, չեմ կարող ասել, fiber, հա, ահա, սա այսպես, սա կտեղավորենք, որպեսզի չթափվի, սա մյուս հովհարն է, ահա, սա էլ այսպիսի գույներ ունի, շատ գեղեցիկ են, շատ, շատ, օպրես, Վահան ջան, այ, այ, մի րոպե, ահա, հետո, էլ ինչ ունենք, ինչքան բան ունենք, ժողովուրդ ջան, ահա, սա սավան է, հա, չէ, սա սփռոցն է, մեր երկրորդ սեղանի համար, չէ, սփռոցը, Վահան, դե բարձի երես է, բարձի երես, հիմա ինչ որ բարձի երես էլ չլինի, չէ, չէ, հաստատ բարձի երեսներ են, ահա, այս սա շատ լավն է, Այս ա ինձ դուր է գալիս, տեսեք ինչքան գեղեցիկ են։ Հիմա հերթով ձեզ ցույց տամ։ Սա մեկ, տեսակ, պիոններով։ Պիոնը իմ ամենասիրելի ծաղիկն է։ Օй, շատ գեղեցիկ են։ Ահա, սա երկու, շատ գեղեցիկ են։ Սրանից երեք կար, տեսեք։ Սա շատ ավելի դուրս եկավ, քան երեկվանները դուրս շատ չեկավ այդքան։ Ահա։ Շատ գեղեցիկ են, շատ տրամադրող, գեղեցիկ ու պուշ, ապրես Վահան ջան։ Սա ինչ է։ Սա էլ է, հա, մաքրող։ Հա, այս փոքրիկները որ տեսնում եք, բոլորը նվեր են։ Բոլորը նվեր են, սիրելիներս։ Հա, բացելի տեղ, բացելու տեղ ուներ։ Ես իբր ուզում եմ արագ անեմ, որ երկար չստացվի։ Սա սրբիչ է խոհանոցային, նվեր է եկել։ Հա, էլի ֆայբրից ինքը, տեսեք։ Շատ լավն է։ Ահա, այսպես, այս կողմը, այս կողմը թավիշ է։ Ահա, այսպես, սա այսպես, հետո սա էլ է նվեր։ Արդուկի համար արդեն իմացաք, որ ձեռքին պահենք, հա, գոլորշիով հարթուկելու համար։ Հագցնում ենք ձեռքին, այստեղ տեսեք, եւ այդ գոլորշիով արդուկը արդուկում ենք, որպեսզի բան չլինի, չայրի մատները։ Այնուհետև սա ինչ է։ Հա, սա սփռոցն է։ Սա սփռոց է, հիմա բացեմ, ձեզ ցույց տամ։ Հա, փաստորեն տեսեք, սփռոցը գնել է, Վահանը, մնացածը եկել է նվեր։ Էս ինչ լավ որակ ունի։ Ժողովուրդ ջան, էս ինչ լավն է։ Որակը արտակարգ, արտակարգ որակը, տեսեք, ինքը այսպես, ահա, նախշը գնում է մեջտեղով, ինքը մեշկավինա է։ Սեղանի գույնը։ Մեր սեղանաթոռների գույնին է, տեսեք որակը ցույց տամ, ինքը մեշկավինա է, շատ խիտ որակ ունի, շատ լավն է որակը, դուրս շատ-շատ եկավ։ Այսպիսի սփռոցները այստեղ ես չգիտեմ ինչ կարժենան, բավական թանկ արժեն, ինչ արժեր, Վահան։ 8000, 9000։ Հա, 8000։ Եվ մեջտեղով այսպիսի նախշ է գնում։ Ամբողջ երկայնքով սփռոցի մեջտեղի հատվածով, ահա, այսպես։ Չափսերը 1.40-ը 2.60-ի վրա։ Մեր սեղանի, երկրորդ սեղանի չափերով է։ Ահա։ Սա երեկվա, որ պատվիրել էին, ուրեմն ներքնակի պաշտպանիչը, նամատրասնիկ, Էրիկին հիշում եք, մոխրագույնն էր, սա սպիտակը մեզ համար էլի երկրորդը։ Սա դասական է ավելի, պատվիրել եմ ձմեռվա համար, նու այս սեզոնի գարուն եւ այլն։ Ծաղկավորը ամառվա համար, որ երբ որ սրբիչներ եմ արդեն ամառային գցում, ուրեմն մահճակալին ծածկվելու համար, նա ավելի գեղեցիկ է ամառվա համար։ Այսպես, էլ չեմ բացում, որակը արդեն գիտեմ, շատ հոյակապ, ինքը բամբակ է, հիանալի, ինձ շատ-շատ դուր եկան ամեն բան։ Հետո սա այսպես, ահա, սա ինչ է, սա ինչ է, Վահան ջան, սա նայեմ, Սփռոց է էլի։ Ահա, սա էլ է սեղանի սփռոց, թե սավան է, է, Վահան։ Բայց չէ, սփռոց է։ Օй, ինչ գեղեցիկ է։ Հələ տեսեք, թե ինչ գեղեցիկ է, ժողովուրդ։ Որակը ինքը ոնց որ շոլկ լինի։ Շատ գեղեցիկ է, ասեք, տեսնեմ, փորձեմ։ Սրանք ավելի էժան էին։ Տեսեք, էլի մեջտեղը ծաղկավոր, այսպես։ Ահա, տակերը էլի ծաղկավոր։ Տեսեք, տակերը, անկյունները, էլի անկյունները երևում է ձեզ։ Ահա, այսպես անկյունները շատ գեղեցիկ է եւ ինքը սահող է, տեսեք, ոնց որ շոլկ լինի։ Ինքը շատ լավն է, շատ դուրս եկավ իմ ծաղկավոր ափսեների հետ։ Բա, էս ինչ գեղեցիկ ամառ ա գալու։ Այստեղ էլի հավանաբար նվերներ են։ Սրանք լվացվող, չէ, լվացվող են։ Հա, սրանք լվացվող թղթե սրբիչներ են, էլ չեմ հանում մեջից, որտեվ հետո չեմ կարող տեղավորել։ Սրանք թղթից են, սիրելիներս, բաժակները մաքրելու կիմանաք հավանաբար, ձեզ չասեմ, որտեվ դուք արդեն բոլորդ էլ գիտեք։ Իրենք լվացվող են։ Ես սրանից շատ-շատ վաղուց ունեի, երևի մի 6 տարի առաջ Վահանը գնել բերել էր, այստեղ Երևանից էիր գնել, հա, եղևնիներով նոր տարվա, բայց մինչև այսօր ես դեռ օգտագործում եմ։ Լվանում եք, նու չեմ ասում 10 անգամ, բայց մի 2-3 անգամ հաստատ կարողանում եք օգտագործել։ Սա էսպես, մի հատ էլ կար սրանից։ Մի հատ էլ, սրանք նվեր են։ Այս բոլորը նվերներ են, չէ՞, Վահան։ Հա։ Սա էլ է, այն նույն, որ տեսաք, լաթերը, սա էլ է հավանաբար նվեր, Վահագենս էլ կտամ, կնվիրեմ, այդքան շատ ես չեմ կարող օգտագործել։ Այ, սա սրտոչս մելիք է, նվեր է եկել։ Հա, Վահան։ Հա։ Հեսա թող բացի Վահանը։ Ա, տեսնում ես ինչ է։ Էս կարծես թե իմ բլուզն է, բայց հա, բայց էս մի բուռ է, չէ։ Չէ, էս ինչ է, Վահան։ Էս իմ բլուզն է։ Հələ։ Հա։ Հա, ժողովուրդ ջան, տեսեք։ Էս ինչ գեղեցիկ բլուզ է։ Շատ լավ բլուզ է։ Սրա տակից սև տոպ։ Տեսեք, թե ինչքան լավն է։ Բա, էս ինչ լավն է, ես սա կհագնեմ մեծ սիրով ու մեծ հաճույքով։ Ասում եմ մի բուռ է։ Փաստորեն ես մի բուռ եմ դարձել, վախ, վախ։ Վրաս հալ չի մնացել։ Այստեղ մնաց մի քանի բան, սրանք հանում եմ և վերջ։ Էլ կարծես թե հիմա բոլորը դնեմ սեղանին։ Էլ մեջը, չէ, էլ մեջը ոչինչ չկա։ Վերջ, արդեն դատարկ է։ Հիմա այստեղ ունենք, հա, սա սխտոր ճզմելիքն էր, տեսեք, այսպես։ Լավը չի։ Չէ, հասարակ է, հա, շատ հասարակ է, ես ունեմ։ Չէ, ես ունեմ։ Սա ինչ է, Վահան ջան, ճիսմա, յա։ Հա։ Շալվարների կարճացնելու։ Հա։ Հա, դե լավ։ Չիմացա, իրա երևի գործի հետ կապված, չեմ կարող ասել։ Էս ինչ ա, տեսախցիկ ոնց որ լինի։ Հա։ Նաուշնիկ։ Հա, նաուշնիկ ա, ականջակալ ա։ Այ, հələ բաց։ Պիտի բաց, ես էս մեկը բացեմ։ Հա, սա էլ բա բարձրախոս չի, դինամիկին ինչ է ասում, բարձրաձայնիչ։ Բարձրաձայնիչ, դինամիկ է։ Ահա, այսպես, էլի մարտկոցով։ Եվ այստեղ ունենք այսպիսի էլի հովհար, Վահանս լավ հովհարների կոլեկցիա է իմ համար հավաքել։ Ահա, ես ականջակալներն էլ ցույց տամ և վերջ։ Տեսնեք, ահա, այսպիսի ականջակալներ են, բացվում են, հա, բացվում են ինքը այսպես լույսերով, մի խոսքով, դրվում է սրա մեջ։ Այսքանն էր, սիրելիներս, էլ չունեմ ոչինչ, էսա էր մեր պատվերները, հիմա կպտտեմ իմ կողմ, կխոսենք։ Դե ինչ, սիրելիներս, ողջույն։ Մեզ մոտ օր է փոխվել, երեկվանից հետո մեզ մոտ օր է փոխվել։ Երեկ ուզում էի ձեզ հետ զրուցել, չկարողացա, զանգեր եկան ինձ։ Բնականաբար զբաղված էի զանգերով։ Մի խոսքով ունեմ հարազատներ, որոնց հետ ուշուշ եմ զրուցում, դե բնականաբար նաև երկար։ Այսպես, հա, ուզում էի ձեզ հետ կիսվել երեկվա մեր ուրեմն Թեմուի գնումներով, ասեմ, որ գնումները շատ-շատ լավն էին, որակապես։ Այսօր արդեն անկողինս փակել եմ ներքնակի ծածկոցով, շատ լավն է, շատ գոհ եմ։ Էրիկինն էլ եմ արդեն ծածկել, գոհ ենք, դեռ չենք քնել, բայց պատկերացնում եմ, որ լավ կլինի առավոտյան անկողինը փոխեցի, դու մեզ շատ դուր եկավ եւ չափսը, մի խոսքով, ամեն ինչ շատ լավն էր։ Սփռոցները արտակարգ հոյակապ, հատկապես այն պարկի որակը, հա, ինչ է դա, Լիոն, Լիոն չի, Մեշկավինա, շատ լավն էր, շատ ծանր որակ էր, ասեղնագործ, առանց թերությունների, մյուսը ինքը շոլկ էր, էլի շատ լավն էր, ուզում էի շոլկի հայերեն տարբերակը հիշեի։ Հիմա փորձեմ հիշեմ։ Հա՞։ Մետաքս, մետաքսն ա շոլկը։ Մետաքսյա էր, որ էս թեքվում ա հեռախոսը շտատիվի վրա։ Մի խոսքով, դա էլ էր շատ լավը։ Բոլոր ապրանքներն էլ շատ-շատ լավն էին որակապես։ Միայն այն սխտորի ճզմիչը դեռ չեմ փորձել, գուցե լավը լինի, չեմ կարող ասել, սիրելիներս։ Լավն է, թե լավը չէ, դեռ չգիտեմ։ Վահանին զանգ եկավ, ստիպված էի դադարեցնել։ Հա, հետո դա Թեմուի ապրանքները, հետո ինձ հարցրել էիք, արդյոք ես գոհ եմ իմ էլեկտրական անլար փոշեկուլից, ասեմ, որ ինքը ավելի շատ էլեկտրական ավել է, քան փոշեկուլ, հավաքում է, վատ չի, վատ չի, արագ ձեռքի տակ, ասենք թե այսպես, եթե ունեք ծանր փոշեկուլ եւ հարմար չէ ամեն օր փոշեկուլը հանել եւ տունը մաքրել, սա արագ ձեռքի տակ ունենալու համար բավական հարմար է, բայց որ ասեմ ինքը այսպես, այն մեծ փոշեկուլների պես, մեր սովորական փոշեկուլների պես հավաքում է փոշին, չէ, սուտ կասեմ։ Դրա համար էլ չգիտեմ, եթե տեղ ունեք, կարող եք գնել, իմը ոչ մի բրենդ չէ, մենք Wildberries-ից էինք պատվիրել անցյալ տարի, հիմա արտիկուլը չի էլ մնացել, ջնջվում, Վահանը ջնջում գնում է, որտեվ նոր ապրանքներ ենք ամեն անգամ նայում, գցում ենք զամբյուղ, որպեսզի գնենք, դրանք չեն մնում, սիրելիներս։ Եթե պահպանված լինի, ինչ խոսք կդնեմ, եթե չեմ դնում, ուրեմն պահպանված չի։ Այսպես, այսքանն էի ուզում ձեզ հետ ասել, խոսել, կիսվել։ Մեկնաբանություններին դեռ չեմ անդրադարձել, ժամանակ չեմ ունեցել, չեմ հասցնում պարզապես, գիտեք, օրը, կարծում եմ ձեզ մոտ էլ է օրը այդպես սկսվում, սիրելիներս, ոչ մի օրվա փոփոխություն, արթնանում ենք, անցնում ենք մեր գործերին, անկողին հավաքել, տուն մաքրել, առավոտյան ընթրիք ենք անում, չէ, завтрак, ինչ ենք ասում, ընթրիք չէ, նախաճաշ ենք անում առավոտյան, հա, լվանում ենք, նորից հավաքում ենք, մի քիչ մեր գործերով ենք զբաղվում, տուն ենք մաքրում, նորից երեկոյան հաց պատրաստելու ժամն է գալիս, ընտանիքդ հավաքվում է, մի քիչ զբաղվում ես քո ընտանիքով, երեկոյան ընթրիք ես անում, նորից լվանում ես, մի քիչ նյութ եմ ընթերցում, տեսնում եմ օրը վերջացավ արդեն։ Չեմ հասնում, կամ տանից դուրս եմ գալիս, մեր կողքերը խանութ, մի հատ նոր բանջարեղենի խանութ է բացվել, մեկ-մեկ այնտեղ եմ գնում բանջարեղեն գնելու։ Հա, այդպես։ Օրը արագ է անցնում, արագ է մթնում, սիրելիներս, չեմ պատասխանել ոչ մեկիդ, բայց ուզում եմ իմ մեջ շնորհակալությունը հայտնել, որ կողքիս եք, որ գրում եք, որ ակտիվ եք պահում իմ ալիքը։ Հետո ուզում եմ, որ ձեր կյանքում շատ լինեն գեղեցիկ ու լավ օրերը, միշտ ես այդ մաղթանքը բոլորին եմ տալիս, ժպտալու եւ լիաթոք ծիծաղելու առիթները թող շատ լինեն, սիրելիներս, թող շատ լինեն։ Դրանք մեր կյանքում շատ-շատ կարեւոր են ծիծաղի եւ ժպտալու հանգամանքը մարդու կյանքում շատ կարևոր է, որտեվ երիտասարդացնում է։ Այնպես որ թող դա ձեզանից անպակաս լինի, ձեզ գույներ, լույսեր, արևներ եւ չմոռանաք իմ զգուշացումը, ես ասել եմ արդեն Կահանե Սարգսյանի ալիքից, որ ապրիլի 14-ից 18-ից 24 ընկած հատվածում փորձելու են մեր բառան հարևանները ներխուժել Հայաստան, Սյունիք։ Ես խնդրում եմ, որ դուք, ովքեր ունեն ծառայող տղաներ, զգուշացրեք, երեխաները թող, տղաները թող պատրաստ լինեն, Աստված թող պահապան լինի, Աստված թող օգնական լինի, Աստված թող իր աջը միշտ պահի մեր զինվորի գլխին եւ թող վահան լինի իր ծիրանիով, հենց ինքն իրենով վահան լինի մեր զինվորներին, սիրելիներս, եւ խաղաղ պահի մեր սահմանները։ Իսկ ես ձեր բոլորին գրկում եմ, համբուրում եմ, մեկ անգամ եւս ասում եմ շնորհակալություն շատ-շատ մեկնաբանությունների համար, անուշներս։ Լավ լինեք, երջանիկ լինեք եւ ինչպես միշտ ասում եմ, մնանք Աստծով, ձեզ հետ է Սեդան, սիրով։